Եվ այսպես Սյունիքի լարված օրը բոլոր մարամասներով երեկոյան Կապան Գորիս ճանապարհին շուրնուղ յուղի մոտ սյունեցիները ձվեր են նետել Փաշինյանի ավտոշարասյան վրա եւ հայհոյանքներով ճանապարհել։ Մեր թղթակիցը դեպքի վայրից հայտնել է, որ անվտանգության աշխատակիցները մեքենաներից հայհոյել են քաղաքացիներին։ Փաշինյանը Սյունիքի մարզպետարանում դեռ խորհրդակցություն էր անցկացնում, երբ շուրնուղցիները հավաքվել էին Կապան Գորիս ճանապարհին, որպեսզի նա հանկարծ չփորձի կրկին մտնել շուրնուղ։ Այդ հատվածում մոտ 4 տասնյակ ոստիկաներ տեղակայվել Վարչապետի անվտանգ երթը ապահովելու համար։ Տեղ-տեղ Ադրբեջան դարձած այդ ճանապարով Հայաստանի կառավարության ղեկավարի ավտոշարասյուն ուղեկցել է ռուս խաղաղապահների մեքենան։ Փաշինյանը առավոտյան ագարակում էր մարդամեջ դուրս եկել։ Ագարակցիները նրան ուղեկցել են հայհոյանքներով, փակել են ավտոշարասյան ճանապարհը, արգելելով Վարչապետին մտնել քաղաքի հրապարակ ու գերեզմանատուն, բախում է եղել սյունեցիների ու իրավապահների միջև։ Փաշինյանին ուղեկցել են մեծ թվով անվտանգության աշխատակիցներ, որոնք խոչընդոտել են նաև Սյունիքի մեր թղթակցի աշխատանքը։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Կապիտուլյան, Նիկոլ Թուրք, սրանք ամենաեթերային արտահայտություններն են, որ հնչել են Վարչապետի հասցեին ագարակում, ապա մեղրիում սյունեցիները նրան թույլ չեն տվել մտնել Քաջարան և նա վերադարձել է Կապան, որտեղից անցած գիշեր գաղտնի սկսել էր այցը։ Արև է, բայց Սյունիքը ջերմ չէ Վարչապետի համար։ Ագարակը ոտքի է ելնում, երբ նրա ավտոշարասյունը հայտնվում է քաղաք մտնող ճանապարհին։ Վարչապետը ագարակով ուղևորվում է դեպի Մեղրի, բայց սյունեցիները կտրում են ճանապարհը։ Փաշինյանը Սյունիքի չսպասված այցով կրակին յուղ է լցնում, ավելի թեժացնում իր հրաժարականի պահանջը։ Փողոց դուրս եկած մարդիկ պնդում են Վարչապետի գալով կարող է իրենց նոր աղետ պատուհասել։ Թուրքիայի տրանսպորտի նախարարը, Ադրբեջանի նախագահը մինչև տարվա վերջ Մեղրիով դեպի Նախիջևան ավտոճանապարհի կառուցման մասին են հայտարարում, իսկ հաջորդ օրը Հայաստանի իշխանությունը քայլում է դեպի Մեղրի։ Պատահական է, իշխանության և ժողովրդի բախումը փորձում են կանխել ոստիկանները, հատուկ ջոկատայինները, անգամ մարզային ոստիկանությունում կադրային ջարդանելուց հետո իշխանությունը Սյունիքում չի խուսափում գերլարված իրավիճակից։ Մեղադրանքների հայհոյանքների տարափի տակ քայլականները հասնում են ինչ-որ ռեստորան, իշխանական էլիտայի ընդմիջման համար 20 րոպե է կաթվածահարը լինում երթևեկությունը։ Թիրախում հայտնվում են տեղում աշխատող լրագրողները, խոչընդոտում են մեր թղթակցի աշխատանքը, երբ նա համարձակվում է Վարչապետի խոսնակին հարց տալ Մեղրիի միջանցքի մասին։ Մանե Գևորչյանը, երբ իմացավ, որ մենք նաև 5-րդ ալիքից ենք, ասած, եւ դուրս գաք 5-րդ ալիքից, գուցե ձեր հարցերին պատասխանի Փաշինյանը, նրա թիկնապահները, ոստիկանները մեզ բարեբերաբար արգելում էին, անգամ բռնի ուժով արգելում էին մոտենալ Փաշինյանին ու հարցեր ըղել հետ կոնկրետ միջանցքի վերաբերյալ, Սյունիքի անվտանգության, նաև նրա վերաբերյալ, թե ինչու նրա գալուց առաջ եւ ընտրություններից առաջ պաշտոնանք եղան Սյունիքի ուժային կառույցների ղեկավարները։ Ագարակում առաքելությունը ավարտված համարելով, իշխանությանը հաջողվում է ճեղքել սյունեցիների դիմադրությունը եւ հասնել Մեղրի, լինել մի զորամասում, բայց գերեզմանատուն մտնել բնակիչները թույլ չեն տալիս։ Թիկնապահների հովանուտակ Փաշինյանը շրջում է Մեղրի փողոցներում, Կապիտուլյան վանկարկողներին Վարչապետը դիմում է արայով ու նետում. «Դուք եք Կապիտուլյանտը»։ Նիկոլ Կապիտուլյան։ Հետո Փաշինյանը նաև ներողություն է խնդրում ժողովրդից, նրա մեծ մասին անվանելով սրանք։ Ժողովուրդ ջան, ներողություն ենք խնդրում սրանց համար։ Բայց այնպես չէ, որ իր դռները արդեն երկրորդ անգամ Փաշինյանի առաջ փակած Սյունիքում, նրա ձեռքը սեղմող չկա։ Պատի տակ նստած տարեսներին է մոտենում Փաշինյանը, անակնկալի բերելով նրանց։
Բողոքավորների շարքից լսվում է շոումեն գելխեղդ։ Հետո Փաշինյանը գնում է Կապան, զորամասերի ճաշացանկին ծանոթանում։ Սկանդալային այցի միայն այս դրվագի մասին տեսանյութն է տեղ գտել կառավարության էջում։ Ագարակ ու մեղրի այցերը պաշտոնական լրահոսից կտրել են, քանի որ իրենց բարերով կատարվածը հայտնի շրջանակների ձեռքի գործն է։ Մեղրի ու ագարակի բնակիչները կապ չունեն բողոքի ակցիաների հետ։ Փաշինյանը Հայաստանի հարավ էր գնացել երեքշաբթի գիշերը։ Պարոն Վարչապետի, ինչու է գիշերը Սյունիքի եկել։ Մեր թղթակցի հարցին ճիշտ է, որ շուրնուխում իրեն չեն ընդունել, հրաժարվել է պատասխանել։ Նկարներ ունի շուրնուխից, Facebook մտեք, տեսեք։ Բայց քայլականների Facebook-յան էջերում շուրնուխցիների ձայնը չեք լսի։ Յուզայեմն է զրուցել շուրնուխի այն բնակիչների հետ, որոնց գիշերը այցելել է Վարչապետը իր շքախմբով։ Երևի աստված քանի րոպեին էլ ես տանը չեմ էլ այդ ժամին է կախտակողի։ Այցելությունը այդ ձևերի է եղել, ես ընդհանրապես չեմ է ուզել պատկերը տեսնել մեր Վարչապետի, բայց է դրանից է չի կարելի այդ ժամին մարդուան հանգստացնել կամ տուրը ախուժի տանել, լցվել հայատներով, շրջափակել նոր ինքը ներս մտներ։ Կանչում էին, հելադուր, տենան իրան ախրանիկների ձեքը, ով էր չեմ իմանում։ Թե ուզում եք գաք, ասեցի ոնց թե ուզում եք գաք, Փաշինյանը ասեցի ես չեմ ընդնում, դուրը թակին, մեն նարս մատա երկ րոպե չանցած դուրը ձեզին, տեղամ լրի Փաշինյանը իրա ազնակազնո ախրանիքներն էլ ակրուժի տարած դիմակավորված մասկեքով։ Պարոն Վարչապետ, ճիշտ է, որ շուրնուխ եք մտել և ձեզ չեն ընդունել։ Ինչու Միջանցկի մասին ի՞նչ կարող եք ասել Սյունիքի։ Ինչու՞ Զանգեզուրի Միջանցկի մասին ինչու՞ չեք ուզում խոսել։ Պաշտոնական Երևանը դեմ չի այս ճանապարհը համատեղ օգտագործել։ Չհայտարարված քարոզարշավի ժամանակ Փաշինյանը հաճախ է գովազդում ճանապարհը, որն Ալիևն անվանում է Զանգեզուրի Միջանցք, իսկ Հայաստանի վարչապետը խուսափում է արտասանել Միջանցք բառը։ Աննա Հովանիսյան, Տիգրան Եղոյան, Հայլուր։ Մի կողմից Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարում է, թե Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ չունի, մյուս կողմից հայտարարում է ուժով Զանգեզուրի միջանցք բացելու մասին։ Կապանում անցկացրած խորհրդակցության ժամանակ տարակուսանքով նկատել է Փաշինյանը եւ ասել, այդ հայտարարությունները պետք է արժանանան պատշաճ հակազդեցության, այդ թվում միջազգային հարթակներում։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ Ադրբեջանի ղեկավարությունը սադրիչ հայտարարություններով ցանկանում է վիժեցնել տարածաշրջանային կոմունիկացիաները ապաշրջափակելու գործընթացը։ Փաշինյանի տրամաբանությամբ ստացվում է, որ Ալիևը ամենևին էլ չի ուզում Ադրբեջանը Մեղրիի միջանցքով կապել Նախիջևանի հետ։ Որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ոչ Զանգեզուր, ոչ Սյունիք, ոչ միջանցք արտահայտություններ չկան, խոսք է գնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին և հոկտեմբերի ներողություն հունվարի 11-ի Մոսկովյան հայտարարությամբ մենք հստակ արձանագրել ենք և մեկնաբանել ենք, թե ինչ պիտի տեղի ունենա, տարածաշրջանի կոմունիկացիոն հաղորդակցության ուղիների բացում։ Եթե Ադրբեջանը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, ուրեմն այդ նույն տրամաբանությամբ Հայաստանը կարող է խոսել Նախիջևանի միջանցքի մասին, հյուսիս-ադրբեջանական միջանցքի մասին, որովհետև Ադրբեջանը ըստ այդ պայմանավորվածության և գրավոր հրապարակված փաստաթղթերի կարող է արժանանալ, կարող է ստանալ միայն այնպիսի չակերտավոր միջանցք, ինչպես Հայաստանը կստանա Ադրբեջանի տարածքով, այդ թվում Նախիջևանի տարածքով, և բուն Ադրբեջանի տարածքով, և Նախիջևանի տարածքով, իսկ կոմունիկացիաների բացումը բոլորովին ուրիշ խնդիր է, բայց այնուամենայնիվ, եթե անկեղծ լինեմ, իմ մեկնաբանությունն այն է, որ Ադրբեջանի ղեկավարությունը նման սադրիչ հայտարարություններով պարզապես ուզում է վիժեցնել գործընթացը։